Հարգելի հետևորդներ, նշենք, որ փոքրիկի որոնողական աշխատանքները մեկնարկել են դեռ երեկվանից։ Ծափաթաղի վարչական ղեկավար Դավիթ Կզողյանը Մեդիահաբի հետ զրույցում պատմել է, որ երեկ ողջ գիշեր որոնել են փոքրիկին, հիմա էլ են որոնում։ Երեխան կորել է տան մոտակայքից, իսկ առավել մանրամասն տեղեկատվության ինքը չի տիրապետում։ Հիշեցնենք, որ երեկ հայտնել էինք, որ որպես անհետ կորած որոնվում է 3-ամյա Տիգրան Օվանեսովը, Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղի բնակիչ։ Հիշեցնենք, որ երեխայի որոնողական աշխատանքները մեկնարկել են երեկ 15:30-ից։ 40 մետրից։ Հեռավորությունը արդեն 1 կիլոմետր ու կես։ Տղեկ, դուք ելնում եք գործ անելու, թե ինչ էլ եք։ Եկել եմ, Հա, Տարածքը սաղ սպիտակ է, որ մի բան լինի, նայ կողքերն է շիբին է, Իրանց որ ասելով մի կտոր բաներ լինի։ Սեռի վերխ է ելե, սև ինչ որ լաթ էր, մեկ էլ շալվարը ինչ գույն ասի։ Մուգ կարմիր չէր։ Կարմիր, Սև, կարծես։ Սև լաթ, ընդ փոքր քթանք իր այն մի երեխան որ խոսում էր, մեկը չէր խոսում, մեկը խոսում էր։ Հա, մի հատ Խոսողը նայեց, ասաց՝ չէ, իմ ապերի մեջ չի։ Բայց դե իրանք էլ առավոտից տարբեր բան են ասում, հաջորդից։ Այսինքն տարբեր վարկածներ ամեն դեպքում գյուղում շրջանառվում են։